Բարի երեկո բարեկամներ։ Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսը թույլ տվեց սխալ, որը կարող է շրջադարձային լինել ԱՄՆ-Իրան հակամարտության մեջ հօգուտ Ամերիկայի Միացյալ Նահանգների։ Թրամփը սպասում էր այդ սխալին, Թրամփն ամեն ինչ անում էր, որ Իրանը սխալ թույլ տա, եւ այդ սխալը եղավ։ Բայց այսօրվա գլխավոր թեման դա չէ, կամ դա է, բայց ավելի լայն կոնտեքստում։ Ցույց տվեք բարեկամներ, ինձ խնդրում եմ, երբ քրիստոնյաները կազմակերպված քանդում կամ անարգում են այլ դավանանքի պատկանող հոգևոր կենտրոններ կամ մարդկանց։ Ուղարկեք ինձ որևէ նկար, տեսանյութ, հղում, ցանկացած նյութ, որտեղ կա այլ հավատք ունեցող մարդկանց նկատմամբ քրիստոնյաների կազմակերպված ատելության կամ կրոնական պատկանելիության համար սպանության դեպքեր, փաստեր։ Խոսքս մեկ մարդու մասին չէ, ֆանատիզմով տառապողներ բարեկամներ շատ կան։ Խոսքը կազմակերպված եւ դիտավորյալ գործողությունների մասին է։ Նացիստական Գերմանիան հաշիվ չէ, դա պատմություն է եւ այլ պատմություն է։ Ազգային պատկանելիության համար չէ, կրոնական։ Ինչ եք կարծում, կգտնեք նման փաստեր։ Մի փորձեք, չեք գտնի, ես փորձել եմ։ Իսկ հիմա փորձեք գտնել փաստեր, որտեղ կազմակերպված քանդում են քրիստոնեական հոգևոր կենտրոններ, հուշարձաններ, անարգում են քրիստոնյաներին եւ սպանում են նրանց միայն այն պատճառով, որ նրանք քրիստոնյա են։ Նման փաստերը հազարավոր են։ Այսօրվա թողարկումը, ինչպես հասկացաք բարեկամներ, առանձնահատուկ է։ Միշտ խուսափել եմ խոսել այն բաների մասին, ինչի մասին այսօր խոսելու եմ։ Խոսելու եմ, որովհետև լռել այլևս հնարավոր չէ։ Մեզ հիմարի տեղ են դնում։ Ես Հարություն Մանուկյանն եմ, դուք AMC-ն հայկական հաղորդակցման ցանց YouTube-յան ալիքում եք։ Բաժանորդագրվեք մեր ալիքին։ Տարածեք եւ կիսվեք մեր տեսանյութերով ձեր ծանոթների, ընկերների եւ բարեկամների հետ։ Սա կլինի ձեր ամենամեծ օգնությունը։ Այսօրվա թողարկման տրամաբանությունը քիչ այլ է բարեկամներ։ Միջազգային լրահոսին այդքան չեմ անդառնա, բան չկա ասելու։ Փոխարենը կպատմեմ աշխարհում տեղի ունեցող իրադարձությունները մեկ այլ կոնտեքստում։ Այն կոնտեքստում, ինչի մասին խոսել չի կարելի, արգելված է։ Գնացինք։ Հորմուզի նեղուցը բաց է, Հորմուզի նեղուցը փակ է, բաց է, նորից փակ է, նորից բաց է, փակ է, բաց է, արդեն չես հասկանում ինչ է տեղի ունենում։ Տեղեկություններն այնքան շատ են եւ այնքան արագ են փոխվում եւ զարգանում իրադարձությունները, որ չեմ հասցնում մեկնաբանել։ Առանձնացրել եմ մի քանի կարևորները։ ԱՄՆ, Իրան։ Լուրեր են տարածվում, որ ապրիլի 23-ին Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսի ճնշումներից հետո Իրանի Մեջլիսի նախագահ Մոհամմադ Բաղեր Ղալիբաֆը հրաժարական է տվել եւ դուրս է եկել ԱՄՆ-ի հետ բանակցային գործընթացից։ Այս լուրի սկզբնաղբյուրը իսրայելական համար 12 լրատվականն է։ Հավասի տեղեկություն չկա։ Իրանական կողմը հերքում է Ղալիբաֆի հրաժարականի մասին լուրը։ Միջազգային լրահոսը լռում է։ Հավասի տեղեկություն կստանանք այն դեպքում, երբ տեղի ունենա ԱՄՆ-Իրան բանակցությունների երկրորդ փուլը, ինչից դեռ պաշտոնական Իրանը հրաժարվում է։ Իրանում Բաղեր Ղալիբաֆը շատ ազդեցիկ քաղաքական գործիչ է, որը գլխավորում էր իրանական պատվիրակությունը Պակիստանում տեղի ունեցած ԱՄՆ-Իրան բանակցություններում։ Տեղեկություններ կան նաև Իրանում տեղի ունեցող այլ քաղաքական իրադարձություններից։ Մինչ այսօր պարզ չէ, ով է ղեկավարում Իրանը։ Այս տեղեկություններից հետո պատկերն ամբողջանում է։ Իրանում իշխանության համար պայքարում են երկու ուժեր։ Այս երկու ուժերին կարելի է բնութագրել այսպես՝ բանականության եւ պատերազմի ուժեր։ Պատերազմի ուժ համարվում է Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսը, որը դեմ է ցանկացած քաղաքական լուծմանը, ճգնաժամի քաղաքական լուծմանը։ Պատերազմ եւ հաղթանակ, սա է նրանց կարգախոսը։ Եթե Իրանում իշխանության գա որևէ ընդդիմադիր կամ իսկապես բանական քաղաքական ուժ, որը չշեղվելով իրանական քաղաքականությունից կբերի իր հետ իրապես բարեփոխումներ, ապա պահապանների կորպուսը կհայտնվի ոչնչացման վտանգի առջև։ Փոփոխություններից հետո բոլոր այն մարդիկ, ում հարազատները այս կամ այն պատճառներով հալածվել են, ճնշվել են կամ սպանվել են, գնալու են պահապանների կորպուսի, այդ թվում նաև Իրանի հոգևոր առաջնորդների, այաթոլլաների, փոխաբերական իմաստով գլուխների ետևից։ Նրանց հիշեցնելու են ամեն ինչ, այն ամենն ինչ արել են այս տարիների ընթացքում, բռնաճնշումներ, հալածանքներ, սպանություններ, մի խոսքով ամեն ինչ։ Այդ իսկ պատճառով պահապանների կորպուսը եւ Իրանի հոգևոր առաջնորդները անելու են ամեն ինչ, դիմելու են ցանկացած քայլի, որ մնան իշխանության գլխին։
Եվ երկրորդ ուժը, այսպես ասած, քաղաքացիական հատվածի ներկայացուցիչներ, օրինակ Իրանի նախագահ Մազուդ Փեզեշքյանը, ով իրականում իշխանություն չունի։ Քաղաքացիական հատվածի ներկայացուցիչ է նաև Իրանի արտգործնախարար Աբբաս Արաղչին։ Լսել եք նրա ելույթները այս վերջերս կամ հայտարարությունները։ Չկան։ Ելույթ չի ունենում, առանձնապես ոչինչ չի գրում։ Հատուկ են որևէ բան։ Հեռացրել են իմ կարծիքով։ Բաղեր Ղալիբաֆը իր քաղաքական կարիերան սկսել է Իսլամի հեղափոխական պահապանների կորպուսից, եղել է բարձրաստիճան զինվորական, հիմա գլխավորում է Մեջլիսը, նախագահն է։ Ու եթե Ղալիբաֆի հրաժարականի մասին լուրերը ճիշտ են, ապա իմ կարծիքով սա Իրանի տապալման սկիզբն է։ Պատերազմ սկսվում է այն դեպքում, երբ տապալվում են քաղաքական եւ դիվանագիտական առաքելությունները։ Պատերազմը հարց լուծելու վերջին տարբերակն է։ Ու եթե Իրանում իսկապես իշխանության են եկել պահապանների կորպուսը, իսկ բոլոր լուրերն ու փաստերը խոսում են դրա մասին, ապա քաղաքական երկխոսության դռները աշխարհի հետ ընդմիշտ փակվելու են։ Ու սա ձեռնատու է Ամերիկայի Միացյալ Նահանգներին եւ իհարկե Իսրայելին։ Հիմա բոլորը փաստում են, որ Իրանում քաղաքական ուղի թելադրողը պահապանների կորպուսն է, ում հետ է բանակցում Թրամփը, ոչ մեկ չգիտի, ինքն էլ երևի չգիտի ու չի էլ ուզում իմանա, որովհետև նրա վերջնանպատակը պատերազմն է եւ պատերազմով Իրանին տապալելը։ Հորմուզի նեղուցը փակ է, ընդ որում երկկողմանի։ Իրանը փակել է Հորմուզի նեղուցը, ԱՄՆ-ն դեպի Հորմուզի նեղուց տանող Օմանի նեղուցը։ Երկուսն էլ ասում են, որ չեն զիջելու։ Ի պատասխան ԱՄՆ-ի կողմից Օմանի նեղուցի փակմանը Իրանը հայտարարել է, որ այսուհանդերձ Հորմուզի նեղուցը համարվում է իր տարածքի մեջ մտնող ներքին ջրեր։ Այսինքն Իրանը հայտարարել է Հորմուզի նեղուցի իր սեփականության իրավունքի մասին, հղում անելով Սուեզի ջրանցքի եւ Կերչի նեղուցի, հետեւաբար Եգիպտոսի եւ Ռուսաստանի սեփականության իրավունքի վրա։ Մինչ այս Հորմուզի նեղուցը համարվում էր միջազգային։ Հիմա Իրանը համարում է այն իրենը եւ հայտարարել է, որ այսուհետ Հորմուզի նեղուցից կարող են օգտվել միայն իր թույլատվությամբ եւ դրա համար պետք է վճարել։ ԱՄՆ-ն համաձայն չէ սրա հետ, բայց ոչինչ էլ չի անում։ Իսկ ինչ կարող է անել ԱՄՆ-ն Հորմուզի նեղուցը բացելու համար, առնվազն սկանավորել Հորմուզի նեղուցը, ինչպես դա արել օրինակ Բալթիկ ծովում։ Բալթիկ ծովի ավազանը շատ ավելի մեծ է եւ խորը։ Ինչպես են դա անում, ինչպես են սկանավորում, ես չգիտեմ, ես դրա մասնագետը չեմ, բայց գիտեմ մի բան հաստատ. ֆիզիկական ներկայություն պետք չէ։ Հորմուզի խորությունը միջինում 70-ից 100 մետր է, օգտագործելի լայնությունը մոտ 5-ից 6 կիլոմետր։ Սկանավորելու բան չկա։ ԱՄՆ-ն սա կարող է անել մեկ շաբաթվա ընթացքում։ Արդյունքում կունենա ստորջրյա ռելիեֆի մանրակրկիտ քարտեզը եւ իրանական ստորջրյա ականների տեղակայման մասին ինֆորմացիան, որից հետո փոքր հեռակառավարվող սուզանավերով կարելի է վերացնել եւ ստորջրյա ականները եւ վերահսկել ու ոչնչացնել իրանական այն ռազմանավերը, որոնք վերահսկողություն են իրականացնում Հորմուզի նեղուցում։ Սրան հակառակ Թրամփն անդադար բղավում է Իրանի ենթակառուցվածքների ռմբակոծության մասին, ինչն իր հերթին ձեռնատու է Իսլամի հեղափոխության պահապանների կորպուսին, առնվազն թշնամին մեզ ուզում է բնաջնջել կարգախոսը եւ հակաամերիկյան տրամադրությունները երկրում ակտիվ պահելու համար։ Եվ նույնը ձեռնատու է թե Ամերիկայի Միացյալ Նահանգներին եւ թե Իսրայելին, երկուսն էլ գնում են պատերազմի։ Ու եթե պահապանների կորպուսի դեպքում հասկանալի է ինչ որ չափ, ԱՄՆ-ի դեպքում պարզ չէ կամ շատերի համար պարզ չէ։ Հասանք բարեկամներ այս թողարկման վտանգավոր մասին, իսկ ինչու վտանգավոր հիմա կհասկանաք։ Խոստացել էի պատմել Ամերիկայի Միացյալ Նահանգների որդեգրած քաղաքականության մասին։ Սկսեմ մեր օրերից։ Շատ վաղուց ԱՄՆ Իրան բանակցություններին չի մասնակցում Ամերիկայի Միացյալ Նահանգների պետքարտուղար Մարկո Ռուբիոն։ Պաշտոնական հայտարարություն չկա, բայց լրատվականները նկատել են, որ Մարկոն խուսափում է բանակցություններից։ Բացի Մարկո Ռուբիոից, բանակցություններին չի մասնակցում ոչ մի ամերիկյան պաշտոնյա։ Բանակցությունները վարում են Դոնալդ Թրամփի կողմից լիազորված բանագնացներ Սթիվ Ուիթքոֆն ու Թրամփի փեսա Ջարեդ Քուշները, որոնք պաշտոնյաներ չեն, սա մեկ։ Պատերազմի մասին խոսելիս համարյա ոչ միտեղ չի նշվում Իսրայելը։ Ինչ որ խոսակցություններ կան, բայց շատ քիչ։ Իսրայելին ներկայացնում են հիմնականում մերձավոր Արևելքում Ամերիկայի Միացյալ Նահանգների դաշնակից եւ ընդհանրապես նրանց օգնող մի երկիր։
Բայց մերձավոր արևելքում ամենաշատ ռազմական գործողությունները, սպանությունները մեծամասամբ քաղաքացիական բնակչության շրջանում իրագործել է եւ շարունակում է իրագործել Իսրայելը։ Ու հենց որևէ մեկը համարձակվում է բարձրաձայնել իսրայելական բանակի դաժանությունների եւ հանցագործությունների մասին, նրան միանգամից մեղադրում են հակասեմականության մեջ եւ լրացնում են։ Միայն 2025 թվականին պաշտպանվելու եւ ահաբեկչության դեմ պատրվակով Իսրայելը ռմբակոծել եւ ռազմական գործողությունները իրականացրել մերձարևելյան 6 երկրներում 6 իբրև թե պաշտպանվում են։ Թվարկեմ. Պաղեստին, Գազայի հատված, Լիբանան, Սիրիա, Իրան, Եմեն, Կատար։ Սա պաշտոնապես։ Իսկ որքան գաղտնի ռազմական գործողություններ են իրականացնել, հայտնի չէ։ Իսրայելական բանակի դաժանություններն ու ռազմական հանցագործությունները փաստագրված են, բայց Իսրայելին միշտ հաջողվում է չոր դուրս գալ իրավիճակից։ Բերեմ մի քանի օրինակ։ Գազայի հատվածում կային ապրող փոքրաթիվ քրիստոնյաներ, որոնք բնակվում էին այդ տարածքում Քրիստոսի ժամանակներից։ Գազայի հատվածում պատերազմի ժամանակ իսրայելցի դիպուկահարները դիրքավորվում էին քրիստոնեական գերեզմանատան մոտ եւ սպանում էին բոլոր նրանց, ովքեր այցելում էին իրենց նախնիների շիրիմներին։ Սպանում էին առանց պատճառի։ Հայտնի եւ աղմկահարույց դեպք կա փաստագրված, երբ իսրայելցի դիպուկահարը սպանում է գերեզմանատուն եկած մորն ու նրա 10-ամյա դստերը։ Սպանությունը նկարահանում է դիպուկահարի զինակիցը եւ չարախնդում է, որ եւս 2 քրիստոնյաներ վերացան այս աշխարհի երեսից։ Լիբանանում զրահամեքենաներով քանդվում էին քրիստոնեական հուշարձաններ եւ եկեղեցիներ։ Մերձավոր արևելքում Լիբանանն ունի ամենաշատ քրիստոնյա բնակչությունը։ Եկեղեցիներն ու հոգևոր կենտրոնները հատուկ թիրախավորվում էին, որպեսզի սպանեն քրիստոնյաներին։ Ու եթե այդ տեսանյութերը, լուրերը հանկարծ հայտնվում էին միջազգային լրահոսում, Իսրայելն ընդամենն ասում էր, որ շփոթություն է տեղի ունեցել եւ ներողություն էր խնդրում։ Ընդամենը ներողություն եւ վերջ։ Պատիժ չկար։ Կան բարեկամներ բազմաթիվ տեսանյութեր, որոնք փաստում են իսրայելական բանակի հանցագործությունների մասին, այդ թվում գերեզմանատանը սպանված կնոջ ու փոքր աղջնակի վերաբերյալ։ Սակայն չեմ կարող ցույց տալ բարեկամներ ոչ մի նյութ։ Գիտեք ինչու? Որովհետև YouTube-ը ընդմիշտ եւ միանգամից ալիքս կարգելափակի։ Սա էլ է խտրականություն։ Հասկանում եք, չէ՞։ Կփորձեմ գտնել, ունեմ տեսանյութերը, կփորձեմ տեղադրել որևէ հարթակում, որը չի արգելափակի, բայց կփորձեմ ու կդնեմ, կտեղադրեմ մեկնաբանություններում, խոսք չեմ տալիս, կտեսնեմ արգելափակում են թե ոչ։ Ուր մտնում է իսրայելական բանակը, առաջին հերթին քանդվում ու այրվում են քրիստոնեական եկեղեցիները, հուշակոթողները, հուշարձաններն ու սրբապատկերները, բայց գիտեք ինչու։ Ինչպես են նրանք սա հիմնավորում, ասում են քրիստոնեությունը անարգում է մեր արժանապատվությունը, այսպես են նրանք հիմնավորում, մեծամասամբ հրյաներն են այսպես ասում, բոլորին չի վերաբերվում իհարկե։ Այսօր իսրայելական կրոնական դպրոցներում արգելված է օգտագործել գումարման պլյուս նշանը, որովհետև պլյուսը նման է խաչի, օգտագործում են լատինական շրջված տե տառը, այսպես տե, պլյուսի փոխարեն։ Եթե չեք հավատում, կարող եք ստուգել։ Գիտեք ինչով են բացատրում, ասում են դա վիրավորում է մեր երեխաներին ու դրա հետ մեկտեղ իրենց երկիրը անվանում են Սուրբ Հող։ Եթե սա խեղկատակություն չէ, ապա ինչ է։ Բնական է բարեկամներ, որ բոլոր հрьяաները այսպեսին չեն, բայց մեծամասնությունը այսպեսին է։ Ընկեր ունեմ, որն ապրում է Իսրայելում, Իսրայելի քաղաքացի է, 10 տարի արդեն ապրում է այնտեղ։ Երբ հեռախոսով զրուցում ենք, ասում է, ինչ ասում են, մի հավատա, հեռուստացույցով, մամուլում, ինտերնետում տարբերություն չկա, մի հավատա։ Հա, այստեղ ամեն ինչ լավ է, փող ենք աշխատում, անհոգ ենք, նորմալ է, երեխաները լավ են, դպրոցում են, բայց հենց փորձենք խառնվել քաղաքականությանը կամ բարձրաձայնենք մեր իրավունքների մասին, մի անգամից կվերացնեն, առանց մտածելու, կամ կվատարեն, կամ կվերացնեն։ Լսեք բարեկամներ, ինչ է ասում եւ ինչ է քննարկում Ամերիկայում շատ հայտնի Patrick Bet-David-ը իր PBD podcast-ում։ Ես չեմ հասկանում, ինչու հрьяաներին այդքան չի սիրում կաթողիկե եկեղեցին։ Իրենք ամեն ինչ ունեն, ամեն ինչ, ոչինչի պակաս չկա։ Այո, հрьяաները չարախնդում են Հիսուսի վրա, ասում են Հիսուսը ինչ Աստծո որդի, ընդհանրապես դուք Աստված ունեք, ասում եք Հիսուսն էլ հрья էր։
Ես այդ ամենը հասկանում եմ, այնուամենայնիվ չեմ հասկանում ինչ են ուզում հրեաներից։ Գիտեք որքան կաթոլիկներ կան աշխարհում, մոտ 1.5 միլիարդ, իսկ հրեաներն ընդամենը 15 միլիոն են։ Կաթոլիկներն այնպես են իրենց պահում, իբրև աշխարհի տերերն են։ Բարոյականություն են սովորեցնում հրեաներին, սակայն չարիք տարածողը հենց իրենք են եւ իհարկե իսլամը։ Առանց իսլամի ոչ մի չար գործ չի լինում։ Աշխարհում կա երկու չարիք, մեկը կաթողիկ եկեղեցին է, որը ներկայացնում է քրիստոնեությունը, երկրորդը իսլամը, հատկապես իսլամական Իրանը։ Այս երկուսի դեմ պետք է պայքարել։ Ինչ է կատարվում, ճիշտ ասած, ես չեմ հասկանում։ Պատկերացնում եք, նման թեմաներ քննարկվում է Ամերիկայի Միացյալ Նահանգներում, ամերիկյան ինտերնետ հարթակում, ու մարդիկ, միլիոնավոր մարդիկ լսում են, հետևություններ են անում, համաձայնվում են, չեն համաձայնվում։ Չեմ հասկանում, զրուցակիցները օրինակ են բերում կաթողիկ եկեղեցու վրա, բայց ի նկատի ունեն բոլոր քրիստոնյաներին։ Պոդքասթը լսել եմ ամբողջությամբ։ Կուզեմ անպայման ներկայացնել պոդքասթի հեղինակին եւ մշտական համահաղորդավարին, այսպես ասեմ։ Սա Պատրիկ Bet David-ն է։ Հայրը Իրանի ասորի է, իսկ մայրը, բարեկամներ, Բաքվում ծնված հայ։ Այո, հայ։ Ինքը Պատրիկը ծնվել է Ամերիկայի Միացյալ Նահանգներում, ամերիկյան հասարակության ամենավառ սիոնիստն է։ Երկրորդը Ադամ Սոսնիկն է, ամերիկացի հանրային գործիչ, ճանաչված հաղորդավար, ազգությամբ հրեա։ Կարող եք նման թեմաների մասին խոսել եւ ձեր տեսանյութը տեղադրել ինտերնետ հարթակներում։ Ինչ կլինի, գիտեք, միանգամից կարգելափակեն ձեր ալիքը։ Բայց սրանցը չեն արգելափակում։ Ուրիշներին արգելափակում են։ Հիմա մեկ այլ տեսանյութ ցույց տամ։ Տեսանյութը նկարահանել են իսրայելցի զինվորականները։ Հարավային Լիբանանում իսրայելցի զինվորականները հավանաբար հայ առաքելական եկեղեցում լավ չի երևում, բայց խաչը կարծես հայկական է։ Ծաղկած թևերով։ Ուրախանում են, հեգնում ու չարախնդում են քրիստոնեական արժեքների վրա։ Ծաղրանքով նմանակում են հոգևոր ծիսակարգեր մատուցող հոգևորականներին։ Փորձեք նման բան անել, բարեկամներ, հրեական սինագոգում կամ սինագոգի մոտ, կամ թարս նայեք սինագոգի ուղղությամբ։ Միանգամից ձեզ կհայտարարեն որպես տերորիստ, կմեղադրեն հակասեմականության մեջ, լացակումած աշխարհին կբղավեն, որ ոտնահարվում են իրենց իրավունքներն ու արժանինքները, ու կպատժեն ձեզ։ Հիմա մեկ այլ նորություն։ Մեծ Բրիտանիայի արտաքին գործերի նախարարության ստորաբաժանումը, որը պատասխանատու էր Իսրայելի կողմից Գազայի հատվածում եւ Լիբանանում միջազգային իրավունքի եւ խախտումների մոնիթորինգի համար, փակվել է բյուջետային կրճատումների պատճառով, հաղորդում է Guardian-ը։ Բրիտանիան փող չունի։ Առանց մեկնաբանության։ Նման ինքնիրավչություններ տեղի են ունենում ու շարունակվելու են տեղի ունենալ, մինչդեռ մենք ինքներս ենք տեղի տալիս մեր իսկ արժեքների խեղաթյուրմանը։ Խոսքս բոլոր քրիստոնյաների եւ մնացած այլ կրոնների մասին է, ինչպես հիմա բերեմ օրինակ։ Մոսկվայի եւ համայն Ռուսիո պատրիարք Կիրիլ առաջինը կոչ է անում պատերազմել եւ մարդ սպանել հանուն Ռուսաստանի եւ ռուս ժողովրդի։ Այսօր, այս ճակատագրական պահին, մենք պետք է աղոթենք մեր իշխանությունների, մեր նախագահ Վլադիմիր Վլադիմիրովիչի, ռուսական բանակի գլխավոր հրամանատարի, զինվորական ղեկավարների եւ իհարկե մեր հերոսների համար։ Նրանց համար, ովքեր զենքը ձեռքին պաշտպանում են Ռուսաստանի սրբազան սահմանները։ Գիտենք, չէ, որ Ռուսաստանը չի պաշտպանվում, ինքն է հարձակվել։ Ռուս ուղղափառ եկեղեցու առաջնորդը կոչ է անում պատերազմել եւ սպանել։ Նման կոչ անում է մի հավատքի ներկայացուցիչ առաջնորդ, որը դատապարտում եւ բացառում է ցանկացած տեսակի բռնություն եւ սպանություն։ Դա քրիստոնեությունն է։ Եթե նման բան թույլ է տալիս քրիստոնյա առաջնորդը, ապա ինչ եք ակնկալում հրեաներից։ Համատարած մարդկային բարոյական եւ հոգեվոր արժեքների խեղաթյուրում։ Ասելու բան չունեմ։ Կարծես թե պետք է պատմեի Ամերիկայի Միացյալ Նահանգների մասին, բարեկամներ, բայց ստացվեց պատմություն Իսրայելի մասին։ Չէ, այս պատմությունն ամբողջությամբ Ամերիկայի Միացյալ Նահանգների մասին էր։ Այնինչ այսօր անում է Իսրայելը, անում է Ամերիկայի Միացյալ Նահանգների զենքով, փողով,
Ամերիկայի Միացյալ Նահանգների ղեկավարների եւ բարձրաստիճան պաշտոնյաների իմացությամբ եւ թողտվությամբ։ Մարկո Ռուբիոն եւ Ամերիկայի Միացյալ Նահանգների այլ պաշտոնյաներ չեն մասնակցում Իրանի հետ բանակցություններին։ Չեն մասնակցում, որովհետեւ գիտեն ինչ է տեղի ունենալու, իսկ տեղի է ունենալու հանցագործություն մարդկության հանդեպ։ Նման բաներ Ամերիկան չի անում, չէ։ Ինքը մաքուր երկիր է, ինքը նման բաների չի մասնակցում։ Ամերիկան կկազմակերպի, կհովանավորի, Իսրայելը կանի։ Իսրայելը Ամերիկայի Միացյալ Նահանգների հովանու ներքո փորձելու է սպանել որքան հնարավոր է շատ իրանցիների, անարգել եւ քանդել նրանց հոգեվոր կենտրոնները, աղճատել իրանցիների արժեհամակարգը։ ԱՄՆ-ն կողմ չէ, բայց դեմ էլ չէ։ ԱՄՆ-ին հարկավոր է ամրապնդել իր ազդեցությունը եւ ստանալ մաքսիմալ եկամուտ։ Սա է Ամերիկայի Միացյալ Նահանգների քաղաքականության հիմնաքարը։ Իսկ Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսը հավանաբար սա չի հասկանում։ Չի հասկանում, որ ուժի հետ խելք է պետք նաև։ Հակառակ դեպքում մեծ ուժով գլուխդ կխփես պատին ու կջարդես։ Միգուցե եւ հասկանում է, բայց փառասիրությունն ու իշխանություն կորցնելու վտանգը շատ ավելի կարևոր է սեփական երկրից եւ ժողովրդից։ Սա ավելի վատ է։ Ավելի լավ է չհասկանան։ Միշտ այսպես է եղել։ Փառքը, փողն ու իշխանությունը ավելի բարձր են գնահատվել, քան մարդասիրությունը։ ԱՄՆ-ի դեպքում այս քաղաքականությունը ավելի վառ է արտահայտվել Երկրորդ համաշխարհային պատերազմից առաջ, դրա ընթացքում եւ հետո։ Սկզբում ասացի, որ նացիստական Գերմանիայի քաղաքականությունը այնինչ արել են հրեաների հանդեպ, հաշիվ չէ։ Ազգային պատկանելիության պատճառով են դա արել, հա։ Բայց փորձենք հասկանալ մեկ ուրիշ հարց։ Հարցը հետևյալն է. Առաջին համաշխարհային պատերազմից հետո պարտված, ջախջախված, մի քանի պետությունների միջև կիսված, խիստ պատժամիջոցների եւ վերահսկման տակ, մեծ ռեպարացիաներ վճարող Գերմանիան, ավելի ճիշտ Հիտլերը, ինչպես կարողացավ զինվել եւ դառնալ աշխարհի ամենահզոր, տեխնիկապես զարգացած ու ամենամեծ բանակը ու գրավել Եվրոպան ու գրեթե Խորհրդային Միությունը։ Ինչպես ստացվեց, ով օգնեց եւ ինչի համար ով օգնեց Հիտլերին։ Երբ կգտնեք բարեկամներ այս հարցի պատասխանը, կստանաք նաեւ այն հարցի պատասխանը, թե ինչ է կատարվում աշխարհում այսօր ընդհանրապես։ Պատմության դասագրքերում ոչինչ չկա, մի փնտրեք, եւ չկա ոչ մի տեղ։ Իմ կարծիքով, բարեկամներ, Ամերիկայի Միացյալ Նահանգների համար այն ժամանակվա Իսրայելը նացիստական Գերմանիան էր։ Հիտլերին հովանավորել, զինել էր Ամերիկայի Միացյալ Նահանգները։ Ինչի համար, դա մեկ այլ պատմություն է, հիմա չեմ պատմի։ Նացիստական Գերմանիան չկարողացավ, պարտվեց։ Հիմա ԱՄՆ-ն խաղադրույք է կատարել Իսրայելի վրա։ Նպատակը մեկն է, նորից մեկը։ Հենց Իսրայելը թուլանա ու չկարողանա անել այն, ինչ անում է այսօր, այն ինչ պետք է Ամերիկայի Միացյալ Նահանգներին, ԱՄՆ-ն առանց մտածելու, տապալելու եւ ոչնչացնելու է համ Իսրայելը, համ Իսրայելի բոլոր ղեկավարներին, ինչպես դա արեց նացիստական Գերմանիայի հետ, օգնեց Խորհրդային Միությանը եւ Եվրոպային։ Ասածից մեջ շատ ու շատ տողատակեր կան, կարծում եմ հասկանում եք։ Լավ եղեք բարեկամներ, պինդ կացեք։ Մի հրաժարվեք ձեր հավատքից, եղեք սկզբունքային։ Մի թերագնահատեք ձեր ունեցածը, մի տրվեք գայթակղությանը։ Փորձեք որքան հնարավոր է քիչ անհանգստություն պատճառել ձեզ շրջապատող մարդկանց եւ միջավայրին։ Հակառակ դեպքում մեկ ուրիշը տեր կկանգնի մեր ունեցածին։ Կաղճատի եւ կանարգի բոլորիս եւ բոլորիս արժե համակարգը։ Բաժանորդագրվեք բարեկամներ մեր ալիքին, աջակցեք մեզ ֆինանսապես, տեղեկությունները ներքևում են։ Տարածեք մեր տեսանյութերը, կիսվեք ձեր ծանոթների, ընկերների եւ բարեկամների հետ։ Սա է ձեր ամենամեծ օգնությունը։ Ես Հարություն Մանուկյանն եմ, դուք AMCN հայկական հաղորդակցման ցանց YouTube-յան ալիքում եք։ Մինչ հանդիպում։